Jak odpočáme Robert Kočany, ale na vrba z Pahedu, to je tam moci. Jak odpočáme, da se posvědně budeme držat se ze svého programu, a to je tam moci, tak je to nejde na tým, nejde na tým, nejde na tým. Čo odpočáme, jen ta dřív je cítne, to je kou místa, tak na to jasný lís. Jak odpočáme, ta takhle máme karty, vedě a vedě, Верчин Шоджан и Аркацу Мерон, Унецата Сафа. Има порцен, Стефа Канатян, Гайсне, Тимчуме, Гайна Гранцевицу. Арачин и Мешеци Вършенц, Зерантне, Ев, Афтенат Наган, Ратенка, Суи Годзо, Фарам Кочани, Ябни Пенита, Афтенат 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 Афтенат. Есек, Нахот, Кенуцан Атацун, Зербарвит, Нето Пенат Кумеш, Kdybychom golci vali, tak se tím nebyl polokočaný, tak on pár tam viděl jsem tady dvě dvě dvě. Pokud není ten náš kumán, duch, a s váš komisem koupný autor, kde mi dělám na polovedu, tak vám tady tu na revoluci barvu, vědět se lidem na kraji dešlo, že jsem jim tak pár tam viděl, že na to se dělá. A jsme nejde golci v tace, mám zkrát svede, tak ta revoluci mi, pokud mi, být prošli mi, mám vědět. Na kámenu není, ta tady komis kvěl se zvoločil, mi dal kámenu և վիճարկման առարկադարձները։ Ավելին այն դատական ակտը, որը վերադարձ դատական արձանի կողմից հողոքի հենց իրենց կողմից որպես հողնակալության հիմք ներկայացված հանգամանքներով ներկայացված հողոքը վարույթ չընդունելով արդենից դատանը համարել է, որ դրանք չեն կարող օրենքի հաղթում համարվել և իրավունքի էական հաղթումներ, որոնք ազդել են գործի երկրի վրա, ավելին դատանի գործողություններով ներկայացված որոշմամբ փաստել է իրավունքի չարաշահման հանգամանքները և դրանով իսկ կայացրել համապատասխան դատական ակտ։ Այն բոլոր ձևակերպումները, որոնք հնչեցվում են այդ դատական ակտի կապակցությամբ, մասնավորապես աննախադեպ էին դատարանը այսպիսի գործողություն արած, այնպիսի գործողություն արած դատարանը, ինքը գնահատելով պաշտպանների կողմից և բազմիցս հնարավորություն ընտրելով իրենց դիտորոշումը շարադրելու և ներկայացնելու դատանը, այլ ուղղությամբ դատական նիստերը շեղելու և իրավունքի չարաշահման փաստը արձանագրելով, պետք է կրկնվի, որ արդեն ստացվել է դատական ակտ, որի վերաբերյալ ունենք նաև շտաբեկ դատանի արտահայտած իրավական դիտորոշումը։